Հավիկ են առաջին աղբահանության հարցը ֆորմարս պետ։ Այդ տարածքում աղբահանության հարցը մեծագույն պրոբլեմ է եւ ելեմ ասում, այնպես չի որ այ մի հատ այնպեսի խնդիր է որ անլուծելի։ Եվ պարզա որ Սևան համայնքը եւ ազգային պարկը իրանց աշխատանքը ավելի արդյունավետ դարձնելու պարագայում այդ խնդիրը կլուծեն։ Ընդհանրապես, եթե թափթփվածության կուլտուրան վերանա, ասենք այդ մոտորանավականների քարշակները, որ բերել են եւ լողափի վրա այդպես էլ մնացել են, բերել են, թող տարվեն, այսինքն պետք է ամեն ինչ արվի, որ մարդկանց վիզուալ բանն էլ, վիզուալ հանգիստն էլ պետք է ապահովել, որովհետեւ մարդիկ գալիս են Սևան նաեւ վիզուալ հաճելի պատկերներ տեսնել, իսկ այնտեղ անթատ ամեն հատվածում մի բան շպրտած է։ Հաջորդ կարևորագույն խնդիրը, ի վերջո ամենակարևոր խնդիրը, հատ-հատ նայել վարձակալության պայմանագրերը։ Այնտեղ կան մարդիկ, այնտեղ կան օբյեկտներ, որոնք մեզ ու ձեզ հայտնի պատճառներով կարողացել են կնքել պայմանագրեր, որ ծիծաղելի գներով, ասենք հեկտարների համար կոպեկներով գումարներ են վճարում, գտնել իրավական հիմքը, վերանայել պայմանագրերը, բոլորը բերել հասնել պատշաճ մակարդակի եւ սկզբունքով սկզբունք կիրառել, ոչ թե աչքաչապով ասենք մեկը բարեկամնա, մոտիկնա քիչ, մյուսը չենք ճանաչում, մաղարիչ էլ չի արել, երրապատիկ, ասենք պետք է սկզբունք դրվի եւ դա այդ տարածքների վարձակալությունը պետք է եկամտի լուրջ աղբյուր դառնա ազգային պարկի համար եւ այդ այնտեղ բազմաթիվ խնդիրներ կան լուծելու եւ այդ խնդիրները պետք է լուծվեն։ Ես ազգային պարկի տնօրենին խնդրել եմ, որ ինքը տա տեղեկանք բոլոր վարձակալների մասին, դե յուրը եւ դե ֆակտո վարձակալների մասին, այդ թվում այդ տարածքում հայտնված առանձնատների մասին եւ դրանց հարաբերությունների մասին օրենքի եւ իրավունքի հետ։ Մենք պետք է հասկանանք նաեւ այդ վարձակալության, այդ առանձնատների ճակատագիրը, նրանցից մի մասով իհարկե իրավապահ մարմինները կզբաղվեն, բայց այդտեղ հիմնականում վարձավճարների պատշաճ մակարդակի հավաքագրման հարցը